Այսօր շատ նշանակալի օր էր։ Ռուսանողության հնարավորություն էր ընձեռված ԵՊՀ-ում լսելու Յուրի Հովանեսյանի դասախոսությունը, ով ներկայումս աշխարհում ապրող միջուկային ֆիզիկայում ամենամեծ ներդրում ունեցած գիտնականն է։ Դասախոսությունը նվիրված էր գերծանր միջուկներին, տարբեր ժամանակներում ընդունված տեսական մոդելներին, նրանց հայտնաբերման դժվարություններին, հայտնաբերման համար իր առաջարկած մեթոդներին, որոնք կիրառվում են ամբողջ աշխարհով մեկ, եւ ընդհանուր պատմական ակնարկ իր կատարած աշխատանքներին, որի արդյունքում հայտնաբերվել են քիմիական տարերի պարբերական համակարգի 6 տարեր, որոնցից վերջինը կրում է իր անունը։ Յուրի Հովանեսյանը երկրորդ գիտնականն է, որը կենդանության օրոք նրա անունով էլեմենտ են անվանել։ Մեծ պատիվ է մեր համասարանի համար, որ Յուրի Ցոլակովիչը մեր համասարանի պատվավոր պրոֆեսոր է եւ հնարավորություն ենք ունենում բարբերաբար նրա հետ շփվելու, լսելու նրա խոսքը։ Ինձ թվում է, որ դու շատ մեկ կարծիք եք իմ մասին, ես դից շատ դժվարանում եմ, որ այդ խորհրդամ ջահերներին, այն ինձ թվում է, որ անկախ ֆիզիկոս ա կամ քիմիա կոսա, այդ ջահերը պետք է ազատ լինի և տկտում ունենա սովորելու, որովհետև դա երկու բան է, որ այդ տկտումը և հնարավորություն ազատ լինի, որ իրան ազատ կա, մնացան ինքը կանի, ինչպես կանի, այդ արդեն ինքը պետք է անի, որ խորհրդին չլսի, ինքը պետք է համարձակ լինի և քաջն էլի, բայց այդ քաջությունը իրան տալիս է միայն գիտենքը։ Դասախոսությունից հետո Յուրի Հովանեսյանը մասնակցեց ԵՊՀ-ում գործող Դումնայի ինֆորմացիոն կենտրոնի կողմից կազմակերպված ցուցահանդեսին, որտեղ ներկայացված էին Դումնայի միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտում գործող քրթական և գիտական ծրագրերը։